Հիվանդությունների կանխարգելման ազգային կենտրոնի Կապանի լաբորատորիայի շենքի շինարարական աշխատանքները մեկնարկել են մարտ ամսվա սկզբին։ Շինարարությունն իրականացնում է MLL Industries ընկերությունը, իսկ պատվիրատուն CH2M Construction միջազգային կազմակերպությունն է։ Շինաշխատանքներն ընթանում են նախկին Սանեպիտկայանի տարածքում։ Կապանի լաբորատորիայի շինարարության ծրագրի ղեկավար Արմեն Մարտիրոսյանի խոսքով ծրագիրը մեկնարկել է ճիշտ ժամանակին, բայց եղանակային պայմանների պատճառով մի փոքր հետ են ընկել։ Նախատեսում ենք ավարտել մի տարվա ընթացքում, ցանկալին դա է։ Հետագա գործընթացը ցույց կտա, առայժմ եղանակային պայմաններից մի շաբաթ հետ ընկացենք գրաֆիկներից, լրիվ աշխատանքները համաձայն գրաֆիկների է կազմակերպելու։ Երևի նկատեցիք շին հրապարակի վիճակը, նորմատիվները, բոլորը հատուկ միջազգային ստանդարտներով է կատարվելու, քան որ պատվիրատուն միջազգային կազմակերպությունն է, տեղական կազմակերպություն չի։ Ըստ պայմանագրի մեկ տարում պետք է շենքը շահագործման հանձնվի, այդպես էլ կլինի, ասում են պատասխանատուները։ Այն, որ շինարարական կազմակերպությունը փորձառում է, վկայում են նրա նախկին աշխատանքները։ MLL Industries-ը 15 տարի շինարարական շուկայում ենք, այսպես եթե կարելի ասել։ Կառուցել ենք Դիլիջանի միջազգային դպրոցը, կոնկրետ Երևանում Ամերաբանկի գլխամասն ենք հենց հիմա կառուցում, արդեն ներքին արդարման աշխատանքներն են, մոնոլիտ ավարտել ենք, կառուցել ենք Ամերիկայի դեսպանատունը, կառուցել ենք նոր օդանավակայանը։ Շինարարությանը ներգրավվել են նաև կապանցիներ։ Հիմա մոտ 10 հոգի տեղացի են, ինժեներական ազմակազմն է մեր ֆիրմայինը հիմնականում, շինհրապարակի ղեկավարը, անվտանգության ինժեները, 5 հոգի ենք հիմնականում դրսից, մեր ֆիրմայի ներկայացուցիչները, այսինքն ինժեներական ազմակազմ էլի, միտքը, ուղեղը, որակը պետք է ապահովենք։ Ընթացքում ներքին հարդարման, կոմունիկացիաների այլ հարցեր տեղից ենք, տեղի բնակության ենք ընդգրկելու։ Պատվիրատուի կողմից շինհրապարակի ղեկավար Բորիս Խազարյանն անձամբ է հետևում և վերահսկում աշխատանքները։ Բարձր մակարդակի շինարարական կազմակերպությունը, որը որ կատարելու է այս պրոյեկտի նախատեսված շինարարությունը, պրոբլեմներ չկա, անվտանգությունը ապահովում է, ժողովուրդը տիրապետում է ամեն ինչին, հույսով ենք, որ պրոբլեմ չի լինի։ Կարևոր ազգաբնակչությանը չենք խանգարում, ձայնային աղմուկային շինարարությունը վերջավերջո հարևաններին չենք խանգարում, մեր հիմնական ֆիրմայի դևիզն է լավ հարևաններ, լավ շրջապատի հետ հարաբերություններ։ Փաստորեն Կալիք տարվա գարունը Կապանը դիմավորելու է ևս մեկ նորակառույցով։